Ինչպես ցանկացած հարաբերություններում, այնպես էլ մարդ-կենդանի հարաբերություններում եւս հոգեբանական գործոնը շատ կարեւոր է։ Այո, մարդ-կենդանի շփման հոգեբանական կողմի մասին զրուցելու ենք հոգեբան Լիլիթ Վարդանյանի հետ։ Բարի լույս, Լիլիթ։ Շնորհակալ ենք, որ ձեր շաբաթավերջյան առավոտը մեզ հետ եք սկսում եւ երևի թե ամենաակնհայտ հարցից պիտի սկսենք, ինչ դեր ունի կենդանին մարդու հոգեբանական առողջության հարցում։ Այո, շատ կարևոր է, շատ մեծ դեր ունի եւ հոգեբանական, եւ էմոցիոնալ, եւ սոցիալական աջակցության առումով, քանի որ կենդանիները էմոցիոնալ աջակցության տեսանկյունից ստեղծում են անվերապահ ընդունման աղբյուր, հա, մեր համար։ Չեն քննադատում, չեն գնահատում, չեն խոսում, չեն վիճում։ Այո, եւ մարդը կարողանում է շատ անկաշկանդ արտահայտել իր հույզերը։ Եվ շատ մարդիկ, ովքեր պահում են կենդանիներ, կհամաձայնվեն իմ հետ, որ տրամադրությունը միանշանակ բարելավում է կենդանիների հետ շփվելուց։ Այսինքն հոգեբանական առումով շատ թերապևտիկ է, նվազեցնում է ստրեսը, անհանգստությունը, ինչու ոչ նաև տակտիլ զգացողությունների առումով ջերմությունը, շոշափելը, շոյելը, հա, այդ զգացմունքային կապը կենդանիների հետ բնականաբար շատ դրական է անդրադառնում մարդու հոգեբանական բարեկեցության վրա։ Ինչպես նաև եթե խոսենք կենդանի պահելը բնականաբար ենթադրում է շատ պատասխանատվություն, կարող ենք խոսել նաև դիսցիպլինայի մասին, կանոնակարգվածության, որտեվ կենդանին սովորեցնում է, հա, դա մարդուն ավելի կանոնակարգված լինել, որտեվ ինքը իր օրակարգը ունի։ Եվ ընդհանրապես միայնության զգացողության մասին շատ կուզեմ խոսել, որովհետև կենդանին այն ընկերն է, ով միշտ ուրախ է մեզ տեսնել։ Եվ ինչպես նաև հոգեբանական տեսանկյունից ինքնաճանաչողության մասին չեն կարող մոռանալ, որովհետև որպես հոգեբան ես շատ հաճախ տեսնում եմ, որ մարդիկ ինչպես շփվում են կենդանիների հետ, այսինքն վարքային մոդելը ընդգծվում է, եթե շատ իրենք դիրեկտիվ են շփվում, հա, ապա այդ հատկությունը տեղափոխում են նաև իրենց ընտանիք, աշխատավայր, իսկ այն մարդիկ, ովքեր կենդանիների հետ շփման մեջ նուրբ են, համբերատար, հանդուրժող, իրենք աշխարհի հետ ավելի առողջ հարաբերություններ են կառուցում, ավելի էմպաթիկ են։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, որ կենդանիները շատ հոգեբանական հայելիներ են մեր համար, ինչպես նաև կենդանին ունի յուրահատուկ հատկություն, ինքը միշտ ներկայում է, ինչը որ շատ մարդիկ միշտ մոռանում են։ Լիլիթ, արդյոք պետք է հոգեբանորեն պատրաստ լինել կենդանուն տուն բերելուց առաջ։ Այո, հոգեբանորեն պետք է պատրաստվել, մանավանդ եթե ընտանիքում կան երեխաներ, ապա պետք է նրանց բացատրել, թե ինչ պատասխանատվություն է լինելու, որովհետև շատ ծնողներ հասկանում են, որ այդ խնամքը, կերակրելը, մանտալը մնալու է իրենց վրա եւ բնականաբար չեն ուզում, որպեսզի իրենց տարաբերված գրաֆիկով նորից կենդանի հայտնվի ընտանիքում, ինչու եմ ասում, որ պետք է պատրաստվել, որովհետև կենդանի պահել նշանակում է մշտական երեխա ունենալ տանը, ով կարիք ունի խնամքի, հոգատարության, պատասխանատվության եւ սա շատ երկարաժամկետ պատասխանատվություն է։ Երբեք չի մեծանում։ Այո։ Բայց շատ հաճախ հենց երեխաներն են ցանկանում, որ կենդանի պահեն տանը։ Դա ինչ հոգեբանական մեխանիզմի հետ է կապված, արդյոք օրինակ ծնողներին կրկնելու եւ ինչ որ առումով մեկին ունենալու, ով իրենցից ավելի թույլ է, ավելի փոքր ու հոգատարության օբյեկտ կարող է դառնալ իրենց համար, հենց այս հանգամանքն է։ Այո, պատճառները շատ տարբեր են, կարող է իր ընկերը ունի եւ ինքը նույնպես ցանկանում է, շատ իմպուլսիվ ցանկություն է, կարող է իսկապես կենդանիներին շատ սիրում են, որովհետեւ փոքր երեխաները չեն վախենում կենդանիներից, հա, եւ շատ լավ շփվում են, ինչպես նաեւ ընկերը, միայնության զգացողությունը, հույզերը լավ արտահայտում են, շատ կարող են լինել, բայց այո, շատ մեծ նշանակություն է կենդանիների հետ շփումը։ Իսկ որ պարագայում չի խրախուսվում կենդանի բերել տուն։ Չի խրախուսվում, եթե չեն կարողանալու լիարժեք այդ պատասխանատվությունը վերցնել, օրինակ եթե ընտանիքը զբաղված է, կենսակերպը այնպիսին է, որ չի համապատասխանում, որ իրենք կարողանում են այդ հոգատարությունը, պատասխանատվությունը վերցնել, բնականաբար այստեղ ավելի լավ որոշում է, որ կենդանուն չբերել, որովհետև ինքը նորից եմ կրկնում, շատ երկարաժամկետ պատասխանատվություն է։ Հաջորդը, եթե չենք բացառում նաև ֆինանսական խնդիրները, որովհետև այստեղ սնունդը, բժշկական այդ միջամտությունները եւ այլն, բնականաբար գումար են պահանջում եւ կապված է նաև մյուսը ընտանիքի
այդ յուրաքանչյուր անդամ որպեսի համաձայն լինի, որովհետև ընտանի կենդանի պահել նշանակում է տան նոր անդամ ավելանալ։ Հա, ոչ միայն կենդանի, այլ տան նոր անդամ է ավելանում եւ ընտանիքի բնականաբար այդ օրակարգը ամբողջությամբ փոխվում է։ Տարածքի խնդիրը, հա, որովհետեւ պետք է համապատասխան միջավայր լինի, որպեսզի կենդանին անվտանգ լինի եւ այսպես շարունակ։ Եթե կենդանին տուն է գալու ոչ թե երեխայի ցանկությամբ, այլ օրինակ ծնողների, պետք է երեխային պատրաստել այդ գալստյանը։ Շատ լավ հարց է, այո, պետք է պատրաստել, որտեղ երեխաները շատ հաճախ չեն պատկերացնում, որ կենդանին նույնպես ունի իր կարիքները, այսինքն եթե փոքր տարիքի են, հա, եւ պետք է հոգ տանել ուրիշի մասին, որտեղ կենդանի պահելով մենք հասկանում ենք, որ այս աշխարհում միայնակ չենք, եւ պետք է երեխաների հետ քննարկել կետ առ կետ, թե իրենք ինչ պատասխանատվություն են ունենալու, օրինակ սկզբում ծնողի հսկողությամբ, հետո արդեն ինչի մեջ են մասնակցել Ինչպես նաև փոքր երեխաները շատ հետաքրքրասեր են եւ իրենք կարող են օրինակ հասկանալ գիտիկը ինչից է կազմված բռնել կամ աչքը փորձել, հա, կամ պոչից քաշել, այսինքն երեխաներին պետք է այդ սահմանը բացատրել կենդանու հետ կամ կենդանին հանգստանում է իր տարածքը ունի կամ ուտելուց գնալ եւ խանգարել, այսինքն այս ամեն ինչի մասին կետ առ կետ պետք է խոսվի երեխաների հետ։ Իսկ արդյոք կենդանիները, որոնք գալիս են տուն, միայն դրական ազդեցություն են ունենում ընտանիքի անդամների վրա։ Նայեք, այս նշված կետերը իմ ասած երբ որ պահվում է, այո, շատ դրական փորձ է լինում հոգեբանական առումով, բայց այդ բոլոր կետերը չենք բացառում, որովհետև իրենք արդեն մեծ պատասխանատվություն են ենթադրում։ Մենք մեր օրինակներով կարող ենք փաստել, կարծում եմ, որ կենդանու մուտքը տուն դրական ազդեցություն է ունենում եւ փոխում է տան մթնոլորտը, ջերմացնում այն ավելի։ Միանշանակ համաձայն եմ, բայց կուզեի նաև այլ կոնտեքստից քննարկել, որովհետև պատմություններ կան, իրադարձություններ կան, օրինակ, եթե խոսենք կատուների մասին, որոնք ավելի խանդոտ են, քան շները, բացասական ազդեցություն ոչ մի կերպ կենդանին չի կարող ունենալ ընտանիքում։ Ընդհանրապես, եթե մենք խոսում ենք խանդի մասին, կենդանիների մոտ դա շատ բնազդային է։ Ինստինկտիվ է, հա, այսինքն որպես խանդ դա ավելի պարզ արտահայտման ձև, պարզագույն է իրենց խանդը։ Կենդանիները հիմնականում այդ օրինակ շները, եթե նույն շների մասին ենք խոսում, իրենց մոտ շատ զարգացած է հոտառությունը, հա, եւ եթե օրինակ իրենց տերը այլ շուն է գրկում կամ այլ կենդանի, իրենք սկսում են հոտոտել, այսպես ձեր ասած խանդի նշաններ ցույց տալ, հա, բնականաբար ուշադրություն են պահանջում։ Իսկ կենդանիների հետ եթե հարաբերությունները ճիշտ է պահվում, իրենց պատվաստումները եւ այլն անում են, բնականաբար ինքը դրական փորձ է լինում, բայց կարող է լինել նաեւ այնպես, որ օրինակ ընտանիքի անդամներից ունենան ալերգիա, հա, կամ հոգեբանորեն մազի նկատմամբ այն, հա, օրինակ իրենց թվա թե սնունդի մեջ կարող է լինել եւ այլն, այո, սա հոգեբանական խնդիրներն են, որը որ այո, մենք չենք կարող խոսել միայն դրական փորձի մասին։ Մի բան է օրինակ մազից վախենալը, մտածելը, որ դա ինչ-որ հիգիենայի եւ այլ պայմանների հետ կապ ունի ավելի շատ, մեկ այլ բան է ընդհանուր առմամբ վախենալը կենդանուց, որ կարող է օրինակ վնասել կամ տագնապային ինչ-որ զգացողություններ ունենալ, երբ անգամ մտածում են կենդանու ներկայության մասին, այս դեպքում ինչ է պետք անել։ Շատ տարածված է ընդհանրապես, այո, ճիշտ եք, վախը կենդանիներից, բայց հիմնականում այն պատմություններից, այն փորձից, հա, որ մենք լսել ենք, կարող մենք տեսել ենք, որ ինչ որ մեկին կծում է, հա, հենց մեր հետ պարտադիր չի, որ դա եղած լինի, այսինքն նախկին փորձից։ Ինչպես արդեն նշեցի, երեխաները հիմնականում չեն վախենում, եթե ծնողը մայրը, հա, այդ պրենատալ փուլում չի ունեցել այդ էմոցիաները։ Այո, տագնապային մարդիկ հիմնական ովքեր փորձում են ամեն ինչ կառավարել, կենդանիների այդ արագ շարժումները, այդ անկանխատեսելի, իրենց մոտ կարող են վախ առաջացնել, բայց շատ ուզում եմ ասել, որ մարդիկ հաճախ վախը եւ զզվանքը շփոթում են, որովհետև օրինակ ծովախոզուկը, որը որ անվտանգ է, հա, բայց իր այդ փափկությունը եւ այլն կարող է զզվանքի զգացողություն առաջանալ, բայց իրենց թվա որ վախենում են։ Իսկ ընդհանրապես վախի համար հոգեբաններս մենք օգտագործում ենք դեսենսիբիլիզացիա, որը ինչ է նշանակում, ավելի անվտանգ պայմաններում ենք մենք աշխատում կենդանիների, օրինակ վախի հետ, հա, օրինակ նայում են կենդանիների մասին տեսանյութեր, կամ չեն գնում միանգամից բռնում եւ կենդանուն շոյում, այսինքն կարող է վնասել, հա, դրա համար տերերի, երբ որ տերերը կօգնեն, այդ ժամանակ են փորձում շոյել, կամ հեռվից
Եվ այստեղ, այսինքն վախը ինքը անդադ ուղեղը ազդակետ արես, որ այլևս այդ իրավիճակը այդքան էլ վտանգավոր չէ, եթե մարդիկ ցանկանում են աշխատել այդ վախի հետ։ Գիտեք ինչն է ինձ հետաքրքրում, արդյոք մարդու խառնվածքով պայմանավորված է ինչ կենդանի են որոշում նրանք պահել, որովհետև մենք օրինակ շնասերներ ենք ու այսքան խոսեցինք շների մասին, բայց մարդիկ կան, ինչպես ասում եք, ծովախոզուկ են նախընտրում, մարդ կա կրիա, մարդ կա ոզնի, մարդ կա կապիկ, այդ նախընտրությունն ինչպես է տեղի ունենում եւ ինչով է պայմանավորված։ Շատ սիրողական է այդ ընտրությունը, բայց այն մարդիկ, ովքեր ավելի տակտիլ են, այսինքն այդ շոշափելի քիզգարանը իրենց մոտ լավ զարգացած է, բնականաբար կընտրեն ավելի փափուկ, հա, կենդանիներ, օրինակ կատու, այդ ծովախոզուկը եւ այլն, հա, իսկ այն մարդիկ, ովքեր տակտիլ այդքան է զարգացած չէ, կարծում եմ այլ կենդանիներ կնախընտրեն, որպեսզի իրենք այդ հաճելի զգացողությունը ստանան։ Մի այդպիսի տարածված կարծրատիպ կա, չէ՞, ասում են մարդիկ, որոնք սիրում են սեր ստանալ, ընտրում են շների, մարդիկ, որոնք սիրում են սեր տալ, եւ իրենց համար քանեական չէ, անդադար սեր ստանալը ընտրում են կատուների։ Դուք համաձայն եք այս մտքի հետ։ Ես որպես կենդանասեր, ոչ որպես հոգեբան, այլ որպես կենդանասեր կասեմ, որ այո, որովհետև կատուները միշտ ավելի շատ սեր են պահանջում, ինչքան էլ տալիս ես, ոնց որ ավելի քիչ է, բայց շները այստեղ երևում է, որ շնասերը այո, անվերապահորեն եւ այն ընկերներն, ովքեր միշտ սրտատրով սպասում են, որ մեզ տեսնեն։ Իսկ մեզ համար կարևոր է, որ մեզ սպասեն։ Այո։ Շնորհակալ ենք շատ, որ մեզ հետ սկսեցիք օրը։ Մենք էլ ձեզ միշտ սպասում ենք մեր տաղավարում։ Շնորհակալություն։ Դե ինչ, շարունակում ենք, այո, առավոտը weekend-ը երաժշտությամբ։